Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը Instagram-յան իր ստորի բաժնում հանդեսել եկել նոր գրառմամբ, հետևորդներին հայտնելով, որ այս շրջանում իր մոտ առողջական խնդիրներ են բացահայտվել, որոնց նկատմամբ հետևողականորեն չլինելու դեպքում կարող են բարդացումներ առաջանալ, դերասանուհին մասնավորապես գրել էր. «Ուրեմն միգուցե թված ես, որ ես ինքս ինձ միշտ հետևող, շատ ու շատ իր հոգատար, իմ անձը միշտ առաջնային դասող մարդ եմ, բայց չէ, եկեք ձեզ ես թափեցնեմ, ես ընդհանրապես իմ մասին չեմ մտածում, առողջությանս մասին առհասարակ, չգիտեմ ինչ պետք է լինի, որ անցնեմ ստուգումների, բայց բանը հասավ արդեն նրան, որ ուրիշ տարբերակ չկար, չէի կարող հուսափել առաջացած խնդիրներից, փունջ եմ հավաքել առողջական տարբեր խնդիրներով, բայց վտանգավոր բան չկա, եթե սկսեմ հետևել, չարժե նշել ինչի պատճառներով են առաջացել, ինքներդ հետևում եք ու տեսել եք, թե մի քանի տարվա մեջ ինչեր ասես տեղի չունեցան, ասածս ինչ է, խնդրում եմ ուշադիր եղեք ձեզ, ձեր հոգեկան աշխարհին ձեր նյարդերը խնայեք ու հետևեք ձեզ»։ Տեսակ, թե ես ինչպես էի իմ սիրելի ֆիլմի սաունդթրեքը վայելում, բայց ես իրոք երեք շատ բարկացած ու վիրավորված եմ եղել, դրա համար կապի ձեզ հետ դուրս չեկա, ասեցի մի փոքր հանգստանան նյարդերս, նոր կապի դուրս կամ։ Չեմ ուզում խոսել այն մասին, որ 3 ժամ մեզ մի ընտանիք խանգարեց, որովհետև իրենք անդադար խոսում էին, երեխաները ճռճռացնում չիպսի թղթերը, խոսում, կուկուռուզ ուտում, գնում ես կողմ գալիս, չեմ ուզում խոսել ինչի համար, որովհետև երբ հայրը մեզ նկատողություն արեց, թե ինչու է քույրս հեռախոսի ֆաներիկը միացրել ու մեզ նկարում, հակառակ պատասխան ստացավ այն, որ մեզ էլ ձեր երեխաների խոսակցություններն են խանգարում, և հայրը շատ այսպես ընդունեց նորմալ, նկատողություն արեց երեխաներին և խոսակցությունը չշարունակվեց, բայց ես ուզում եմ, որ դուք սա ընդունեք որպես խորհուրդ, ոչ թե վիրավորանք, ես միտում չունեմ ընդհանրապես որևէ մեկին վիրավորելու, երբ դուք ձեր երեխան ես ուզում եմ, որ դուք սա ընդունեք որպես խորհուրդ, ոչ թե վիրավորանք, ես միտում չունեմ ընդհանրապես որևէ մեկին վիրավորելու, երբ դուք ձեր երեխաներին տանում եք ներկայացում դիտելու, սիմֆոնիկ օրկեստրա լսելու կամ բալետ, չգիտեմ, արվեստի ինչ-որ կենտրոններ, այդ ամեն ինչը չպետք է ընթանա նման կերպ, որովհետև առաջնային ձեր խնդիրը երեխային արվեստի հետ ծանոթացնելն ու արվեստին մոտ լինելն է, երկրորդային է արդեն լավ ժամանակ անցկացնելը, չգիտեմ, ուրախոր ունենալը, լավ դրամատրություն ապահովելը, բայց ես շատ ուրախ եմ, որ հայրը այսպես շատ առողջ ընդունեց, բայց այդ չէի ուզում ձեզ պատմել, ուզում եմ ավելի հետաքրքիր բան պատմել, ու երբ մենք սպասել էինք 3 ժամ, որպեսզի լսենք Interstellar-ի soundtrack-ը, քույրս էլս ասում էր, թե երբ այդ պահը ֆիքսելու, ֆաներիկով նկարում էին, ինձ այդ ընթացքում է եղել, ուրեմն մի աղջկա հայացք էստեղից, շատ տգեղ, ես դրանից շատ վիրավորվել եմ, շատ տգեղ ու թարս մեզ է նայում, թե ինչու եք ֆաներիկներ միացրել, բայց ընդամենը 20 վայրկյան հետո բոլորը իրենց ֆաներիկները միացրեցին, որովհետև Interstellar-ի թեմատիկային համապատասխան էր, բոլորը միացրեցին իրենց ֆաներիկները, ու այդ աղջկա դեմքը տեսնեք, թե ինչ էսպես երանելիությամբ նկարում է այդ գեղեցիկ ֆաներիկները, որոնք կարծես էսպես երկնքում աստղեր լինեին, ու ես ինձ մտածում եմ, ասում եմ, լավ, բոլորին ամեն ինչ կարելի է, ու նմանատիպ համերգներին, երբ լուսային էֆեկտները այսպես շատ են ու ֆաներիկը ոչ մեկի չէ խանգարելու և ոչինչ է լուսային էֆեկտների դիմաց, ու հանուն արդարության ասեմ, որ ինձ 3 ժամ խանգարել էին և 15-ից 20 վայրկյան այն էլ ուղղակի լույսը չէր խանգարելու, այդ աղջիկը ուղղակի հայացքի արդարությունն եմ ուզում փնտրել, բայց այդպես էլ չկարողացա գտնել, ընդամենը եկա մի պատասխանի, որ բոլորին ամեն ինչ կարելի է, բոլորին, բայց երբ քեզ մի փոքր ճանաչում են, մի փոքր է, մի քանի տոկոս հանրային մարդ ես լինում, քեզ ոչինչ չի կարելի, կարելի է երանելի հայացքով նկարել այդ տեսարանը, հիանալ, բայց ընդամենը, որ 10 վայրկյան առաջ դու այդ ֆաներիկը միացրել էիր, քեզ կարելի է նախատել, վատ հայացքով նայել, ու ես անկեղծ ներխել եմ, ասում, ես ինչքան մարդ ա սպասում իմ հարսանիքին, չգիտեմ,
անսահման այսօր օրս երջանկացրել եք, սենց ապդեյթ եմ անընդհատանը, որ կարդամ ինչեր եք ինձ գրել, լուրջ եմ ասում, սենց երջանիկ զգացողություն շատ քիչ է ինձ մոտ լինում, սենց լիարժեք երջանիկ զգալու, ես այսօր սենց նստել եմ ասում, Աստվածի մեզ ինչքան մարդ է ինձ սիրում, ինչքան մարդ է ուզում, որ ես լավ լինեմ, երջանիկ լինեմ, չգիտեմ, շատ եմ ուրախացել, մերսի շատ շատ, բայց իմ հարսանիքին դեռ շատ երկար ժամանակ կա, մինչև կհանդիպեմ իմ երկրորդ կեսին, կսիրեմ, եւ այլն, պապայիմ այդ հետո ինչքան էլ, որ դա մեզ համար շատ դժվար ու անանցանելի պիրիոդ էր թվում, որոշել ենք հարսանիք չանենք, բայց ձայնս թողում ակներեք, բայց հիմա ես այսպես պնդեցի, ասեցի, որ չէ, պետք է հարսանիք անենք, ես տեսա, թե ինչքան են Աբուլոանին ուզում, որ հարսանիք լինի, ու ես հիմա փորձում եմ կազմակերպել իրենց հարսանիքը, ու խնդրում եմ ձեզ, որ դուք ինձ օգնեք, որովհետև ես ընդհանրապես չգիտեմ, թե ինչ է պետք հարսանիք կազմակերպելու համար, այստեղ պատուհանիկում գրեք, թե ինչ է պետք հարսանիք այսպես լիարժեք կազմակերպելու համար, այն մանր մունր բաները, որոնք որ թվում է թե պետք չեն, բայց շատ կարևոր են, մենք ընդհանրապես հարսանիք չենք կազմակերպել, այնպես որ շատ շնորհակալ կլինեմ, որ գրեք, ես չգիտեմ որտեղից են գնում տորթը, տարոսիկներ, մի խոսքով այդ մանր-մունր բաներ, մանր-մունր չի, իմ համար է մանր-մունր, ընդհանրապես գաղափար չունեմ, կխնդրեմ, որ ինձ օգնեք, ակ քննարկումը տեղի չունեցա, որովհետև ես սարսափելի գխացավ ունեի ու չէի կարողանում կենտրոնանալ, մտքերս հավաքել, որ կիսվեից ես հետ, այդ պատճառով հիմա կխոսենք, չգիտեմ դուք ինչքանով եք ինձ ճանաչում, բայց մոտավորապես հաստատ կարծիք կազմած կլինեք, բավական բաց տեսակ եմ, չեմ սիրում են ամեն ինչ, ինչ որ իմ ներսում կատարվում է թե լավ թե վատ, միայնակ տանել, անպայման պետք է կիսվեմ, պետք է խոսեմ, պետք է թեթևանեմ, դա իմ խնդրի լուծման տարբերակն է, շրջապատող մարդկանց մեջ էլ, այն մարդկանց, ովքեր որ ամեն օր ինձ հետ շփվում են, փակ մարդիկ չկան, առաջ ասած բաց մարդիկ միմյանց շատ վստահում են, իսկ փակ մարդիկ հիմնականում փնտրում են հենց փակ մարդկանց հետ իրենց կոմֆորտ չփվելը, որովհետև մեկը մյուսին չի վստահում, դա վերջերս եմ կարդացելի դեպք, շատ ծավալուն թեմա էր, կարճ մոտավորապես ձեզ ներկայացրեցի, բայց բովանդակությունը հենց դա էր, նաև խոսելով չի, որ ես փորձում եմ խնդիրներին լուծում տալ, լինում են դեպքեր, երբ ես ընդհանրապես չեմ ցանկանում խոսել, բայց մարդկանց հետ շփումը ու խոսելը ցրում այն ինֆորմացիան, որը այդ պահին իմ ուղեղում է, դա չի խոսում նրա մասին, որ ես միայնակ չեմ կարողանում հաղթահարել իմ խնդիրները, բարձր շրջանները, դժվար փուլերը, ծանր հոգեվիճակում գտնվելը, փորձում եմ անցկացնել խոսելով, խորհրդակցելով, զրուցելով, խորհուրդներ հարցնելով, փաստը մեկն է, դու միայնակ ես անցնելու այդ դժվար փուլը, բայց արտաքին միջոցները ևս օգնում են, հայդեպ վերջերս բացահայտեցի իմ մեջ, որ ես ընդհանրապես չեմ կասկածում, դա լավ է թե վատ չգիտեմ, բայց չեմ կասկածում, իսկ ինչ տեսակ եմ ես, ես երբեք էլ չկարողացա իմ տեսակը հոգեբանական այդ խառնվածքի տիպերի մեջ տեղավորել կամ գտնել, որովհետև այդ տիպաբանության թերությունն ինձ համար այն է, որ անհատականության բոլոր տեսակները չես կարող տեղավորել այդ խառնվածքի տիպերի մեջ, ժամանակ առ ժամանակ ինտրովերտ եմ, լինում է ժամանակ, երբ էքստրավերտ եմ, հիմնականում էքստրավերտ եմ, բայց օրվա տարբեր ժամերին մենք տարբեր դրսևորումներ ունենք, օրվա ընթացքում շատ իրադարձություններ են լինում, որ մեր դրսևորումները այնտեղ տարբեր են, այնպես որ չես կարող հստակ ասել, թե ես ինչ խառնվածքի տեր մարդ եմ, ու շնորհակալություն ձեզ, մեր միջև վստահությունը էլ ավելի ամրապնդվեց, ու ես ուրախ եմ, որ ես ինքս իմ մեջ ինչ-որ բան հաղթահարեցի ու այսպես էլ խոսեցի, իհարկե շատ խնդիրների ու պրոբլեմների մասին հիմնականում չէ լինում արտահայտվել ու հանրայնացնել, բայց սա ինձ համար ևս ինչ-որ մի քայլ էր, ու այնքան ուրախ եմ, որ հիմա ոչ մի բան չունեմ ես պայն անելու, սա վերջին 3 ամսվա մեջ երկրորդ դեպքն է, որ տունն եմ ու ոչ մի բան չկա պլանավորած, չէ, կար պլանավորած, ժամը 10-ին նկարահանման էի գիշերը, բայց cancel եղավ, ու հիմա հնարավորություն ունեմ հանգստանալու տունը, ու գիտեք թարսվորնա,
որ հիմա ես եմ տանը, բայց ընտանիքիս անդամները տանը չեն։ Այս պահին Սամ Կարթում Հրաչյա Մանուկյանի երբ հասուն դարձա գիտակցական հասունության մասին է, 41-րդ էջում եմ, չեմ գնացել առաջ, բայց նենց չի, որ երկար շապատները կարթում եմ, մեկ երկու օրա, այսպես, սա հիմա Սամ խորտա։ Թվով անհնար է հիշել, թե ինչպես է տարին անցել, բայց այնքան գեղեցիկ ու սիրուն լի օրեր ենք ունեցել, որ դրանք այսպես դնել ու հիշել չի ստացվի։ Ամենակարևորը ես միշտ ասում եմ, որ Աստծուն շնորհակալ եմ այս գեղեցիկ օրերի համար ու թող միշտ մեզ մոտ այսպես լավ օրեր շատ-շատ։ Ճիշտ ասած, վերջին 2-3 տարում եմ այսպես խորացված ֆիլմեր դիտում ու դարձել եմ կինոման այս վերջին շրջանում։ Սիրելի ժանրը նաուչնի ֆանտաստիկան է, ես պաշտում եմ այդ ժանրը ու եթե որոշում եմ այսօր ինչ-որ ֆիլմ դիտել, առաջինը որ որոնում եմ, դա նաուչնի ֆանտաստիկան է։ Կարևորում եմ նաև ռեժիսորներին, հիմնականում սրճամանում ռեժիսորների աշխատանքները, այլ ոչ թե ինչ-որ ընտրած դերասան ունեմ ու հենց իր ֆիլմերն եմ դիտում, չէ, ռեժիսորների ձեռագրին եմ, հա, փորձում ծանոթանալ, ու վերջին դիտած ֆիլմերը 1917 և Ձյունկերկ, այս երկուսն են աղել։ Վերջերս եմ գնել iPhone 15 Pro Max և Samsung Galaxy Z Flip 5, այս երկուսն են իմ հեռախոսները։ Շատ ինֆորմացիա չունեմ այս մասով, մենք կարող եմ խորհուրդ տալ գրանցվել կաստինգ ստուդիաներում, հետևել TV աշխատակիցներին, պրոդյուսերներին, ռեժիսորներին, դերասաններն են շատ տեղադրում սպասվող կաստինգների մասին, հա, ինչ-որ տեղեկություններ։ Ես որ ինչ-որ կաստինգ ստուդիայի միջոցով չեմ ընտրվել ու ընդգրկվել պրոյեկտներում, ինֆորմացիա չունեմ, ճիշտ ասած, թե չէ սիրով կկիսվեի։